Հուլիսի 12-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջի օրվա ընթացքում հանրապետության տարածքի եղանակային պայմանների ձևավորման վրա կազդեն երկու տարբեր օթերևութաբանական երևույթներ։ Հայաստանի հյուսիսային շրջաններում դեռևս կզգացվի սերտովյան ցիկլոնի ազդեցությունը, իսկ կենտրոնական և հարավային մարզերը կգտնվեն հարավային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր գիշերը եւ վաղ երեկոյան ժամերին հանրապետության հյուսիսային մարզերում սպասվում են ամպրոպային անպամածության կարճատև զարգացումներ, իսկ կենտրոնական եւ հարավային գոտում անպամածության կուտակումներ առանձնապես չեն կանխատեսվում։ Այսպիսով այսօր գիշերը եւ վաղ երեկոյան Հայաստանի հյուսիսային մարզերում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպների ժամանակ կամուրջ գնացում մինչեւ 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը հանրապետության հյուսիսային կեսում էապես չի փոխվի, իսկ կենտրոնական եւ հարավային շրջաններում կբարձրանա մոտ 2-ից 3 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն եւ մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի մարզերում։ Շիրակում այսօր գիշերը եւ վաղը երեկոյան առանձին հատվածներում կդիտվի ամպրոպային բնույթի կարճատև անձրև, գիշերը մարզում սպասվում է 10-15, ցերեկը 26-ից 31 աստիճան տաքություն։ Գիշերը եւ երեկոյան ժամերին կարճատև անձրև եւ ամպրոպ կանխատեսվում է նաեւ Կոտայքի մարզի առանձին գոտիներում։ Լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 10-14, ցերեկը 24-ից 28 նախալեռնային հատվածներում, գիշերը 19-21, ցերեկը 32-ից 34 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում երեկոյան ժամերին առանձին գոտիներում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ, գիշերը մարզում կանխատեսվում է 11-15, ցերեկը 25-ից 29 աստիճան տաքություն։ Նորի Տավուշ հատվածում կդիտվի փոփոխական անպամածություն, առանձին վայրերում կարճատև անձրև, ամպրոպ կամ ուժ գնացում, Լոռիում գիշերը սպասվում է 13-17, ցերեկը 26-ից 30, Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 16-21, ցերեկը 30-ից 34 աստիճան տաքություն։ Հարակածոտնում, հատկապես լեռնային գոտում, երեկոյան և գիշերը սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը կանխատեսվում է 10-14, ցերեկը 23-ից 26, նախալեռնային հատվածներում գիշերը 18-ից 22, ցերեկը 30-ից 35 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում տեղումների հավանականությունը փոքր է, Արարատում գիշերը սպասվում է 22-ից 24, ցերեկը 36-ից 38, Արմավիրում գիշերը պետք է սպասել 20-ից 22, ցերեկը 36-ից 38 աստիճան տաքություն։ Վայոց ձորում տեղումներ չեն լինի, լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 12-ից 14, ցերեկը 25-ից 27, նախալեռնային հատվածներում գիշերը 22-ից 24, ցերեկը 35-ից 37 աստիճան տաքություն։ Տեղումներ չեն սպասվում նաև Սյունիքում, հովիտներում այս գիշեր կանխատեսվում է 21-ից 24, ցերեկը 33-ից 35, նախալեռնային հատվածներում գիշերը 15-ից 17, ցերեկը 27-ից 29 աստիճան տաքություն։ Երևանում այսօր գիշերը եւ վաղը ուշ երեկոյան քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է երակային բնույթի կարճատև անձրև, որը կուղեկցվի ամպրոպով։ Գիշերը մայրաքաղաքում սպասվում է 20-ից 22, ցերեկը 35-ից 37 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։